Պարոն Սանոսյան, ամիսներ առաջ ամբողջությամբ վերակառուցվել է Կապան Տաթև ճանապարհահատվածը, բայց եւս մի քանի ամիս առաջ Կապան Տաթև աղվանի հատվածի ճանապարհածածկը գրեթե ամբողջությամբ քանդվել է եւ դարձել է տվյալ հատվածը դժվար երթևեկելի։ Ուզում եմ պատասխանեք այն հարցին, թե այս ուղղությամբ ինչ միջոցներ են ձեռնարկվել եւ ինչու է ճանապարհը նոր վերանորոգված, ավելի ճիշտ հիմնանորոգված ճանապարհը եւ որոշակի եղանակային պայմաններից հետո դարձել ոչ երթևեկելի։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցի համար եւ շնորհակալություն հնարավորության համար եւս մեկ անգամ այս հարցից խոսելու։ Ես չգիտեմ ինչի է տպավորություն, որ այս երկրում ամենաքիչը տարածքային կառավարման նախարարությունը շինարարներ են ուզում, որ ճանապարհները որակով լինել։ Չգիտեմ, անդադ այդպիսի ինչ-որ տպավորություն կա, ամենևին դա այդպես չէ, այս երկրում ճանապարհի գլխավոր երկու պատասխանատու կան, մեկը պատվիրատուն է իդեմս պետության, իդեմս մեր նախարարության, մեկը շինարարներն են։ Տաթև աղվանիում բազմաթիվ օբյեկտիվ խնդիրներ կան։ Խնդիրները եկեք մի քանի մասի բաժանենք։ Մեկը այդ տարածքի կառուցվածքն է։ Խնդրում եմ Սյունիքի մարզից մի քանի պատգամավոր կա, հարցրեք, տեսեք ինչ բարդ ռելիեֆ է, ինչ կավային շերտեր են, ինչ գրունտներ են եւ այլն։ Այսինքն կան օբյեկտիվ պատճառներ։ Երկրորդը, երեք կտորներից մեկը ավելի վաղ է նախատեսված եղել եւ սկսվել է շինարարություն, նախատեսված չի եղել ծանր բեռնատարների համար, նախատեսված եղել երկու շերտ, ոչ թե երեք շերտ եւ այսպես շարունակ։ Մյուս երկու կտորը կառուցվել է բավական արագ, կառուցվել է տրանսպորտային երթևեկությանը զուգահեռ։ Այդ ամբողջ ընթացքում նաև եւ եղանակային պայմաններ եւ մեքենաների, ծանր մեքենաների առկայություն եւ այլն։ Այդ ամբողջը հասկանալով աշխատանքները ավարտական տեսքի չեն բերվել, այսինքն վերջին շերտը չի տեղադրվել, դրանց համար ընկերությունները չեն վճարվել, ընդ որում լրատվամիջոցներում շատ միլիարդներ են հնչեցնում, միլիարդներ տվողը մենք ենք, մենք չենք տվել, այդ միլիարդները ով ա տվել, որ հնչեցնում են։ Չենք տվել, որտեղ աշխատանքը չի ավարտվել։ Ես այս թեման ենքանա քննարկում, այո, բոլորիս խնդիրն է, բարդ ձորակ է, բարդ ռելիեֆ է, կավային շերտ է, 2 մետր ամբողջ շերտը հանելու խնդիր կա, եւ հիմա մարդիկ հոժարակամ շինարարները, նաեւ ես շնորհակալություն նաեւ պետք է հայտնեմ այդ շինարարական ընկերություններին, գնացել անում են այդ աշխատանքը։ Այսինքն այն ամբողջ խնդիրները, որ ծագել է, իհարկե դժվարություններ կան մեր համակարգացիների համար, վարորդների համար, բայց բոլորից խնդիրն է, հիմա այդտեղ էլ ռելիեֆը այդպիսին է։ Հիմա թերությունները վերացնելով գնում են, երկու ընկերության հատվածը միասին մոտ 1 կիլոմետր է մնացել, ամբողջությամբ կավարտեն, թերությունները կշտկեն եւ երրորդ շերտը կասֆալտապատեն, մեկ շինարարական ընկերությունը հիմա տեխնիկան է տեղափոխում, որպիսի ինքը իր հատվածը շտկի։ Ընդ որում նույն 3 ճանապարհը մի քանի ժամով փակել էինք, որովհետև այդ աշխատանքների համար շատ մեծ ծավալի խողովակ պետք է տեղափոխվեր, անվտանգության նկատառումներից ելնելով մի քանի ժամ ճանապարհը փակել ենք, արդեն մեկը հորինել է, որ փլվել է, երրորդը չգիտեմ ինչ է ասում, բայց ընդամենը մեծ չափերի խողովակ էր տեղափոխում, դրա համար ճանապարհը փակվել էր։ Սա է ամբողջ պատմությունը, արձագանքեք։ Արձագանք։ Շնորհակալություն հենց այդ խոսակցություններին վերջնելու եւ օբյեկտիվ պատկերը մեր հանրությանը ներկայացնելու համար, նաեւ սրան նպատակներ իմ հարցը հետապնդում։ Փաստորեն ասվածից կարող ենք ենթադրել, որ մինչեւ աշուն մենք ունենանք արդեն բարվոք վիճակ այդ հատվածներում, այո, պարոն Սանոսյան։ Այո, մենք հիմա նշեցի, երկու հատվածներում ընդամենը 1 կիլոմետր է մնացել այդ շտկման աշխատանքները անելու, որից հետո կսկսեն ասֆալտապատումը, իսկ մեկ ընկերությունը հիմա իր տեխնիկան է տեղափոխում, ինքն էլ իր հատվածում կշտկի։ Մենք այդտեղ, գիտեք, հիմա նոր ճանապարհներ են կառուցում, հույս ունենանք ամեն ինչ նորմալ կընթանա նաև Տաթև լծեն հատվածում եւ ճանապարհի մի շարք բարդություններ դուրս կգան։ Շնորհակալություն։